Հայաստանում տարբեր միջոցառումներ են անցկացվում ինչպես ավտոմոբիլային, այնպես էլ մոտոցիկլային կյանքի զարգացման նպատակով։ Տեսնենք, ինչ իրադարձություններ են տեղի ունեցել հայ մոտոցիկլիստների կյանքում։ Ամեն տարի այս ժամանակահատվածում ակտիվանում է մոտոաշխարհը։ Դե իհարկե ցուրտ եղանակները նահանջում են ու ստեղծվում են բարենպաստ եղանակային պայմաններ մոտոմիջոցառումներ ու մոտոմրցություններ անցկացնելու համար։ Իհարկե, մոտոցիկլի յուրահատկությունը թույլ չի տալիս ձմռանը լինել նույնքան ակտիվ, որքան ամռանը։ Պետք է արժանին հատուցել Արվիկոն մոտոակումբին։ Այս ակումբը ամեն տարի կազմակերպում է մոտոկրոսի առաջնություն, որը ամեն անգամ տարբերվում է իր նախորդից։ Այս անգամ էլ առաջնության առաջին փուլը անցկացվում է յուրահատուկ ձևաչափով։ Մինչև մրցությունը կսկսվի, բազմաթիվ բայքերներ հավաք են կազմակերպել։ Այստեղ մենք տեսնում ենք տեխնիկայի վերջին խոսքը։ Տարբեր ոճի ու ձևի, դասական ու սպորտային մոտոցիկլներ։ Իդեպ, տարեստարի այս փոխադրամիջոցը Հայաստանի ճանապարհներին անշեղորեն աճում է, ինչը ուրախալի փաստ է։ Հավաքի նպատակն է հանդիսավոր երթով անցնել մայրաքաղաքի փողոցներով մինչև մոտոկրոսի անցկացման վայր։ Այն է Քանաքեռ հեքի հարակից տարածք, որտեղ անցկացվում է մոտոկրոսի Հայաստանի 2019-ի բաց առաջնության առաջին փուլը։ Այս ակցիան նպատակ է հետապնդում աջակցություն ցուցաբերել մոտոկրոսի մասնակիցներին և ինչու՞ չէ երկրպագել իրենց սիրելի մարզիկին։ Մոտոկրոս ամենատարածված մրցարշավային դիսցիպլինը մոտոմրցությունների շարքում։ Թե ինչ է իրենից ներկայացնում մոտոկրոսը, ներկայացնելու կարիք կարծում եմ չկա։ Տարբեր արհեստական ու բնական արգելքներով ու շրջադարձերով հագեցած շրջանաձև գրունտային մրցուղու վրա անցկացվող մրցություն։ Մարզիկների առաջադրանքն է կատարել համապատասխան քանակով պտույտներ, և այդ պտույտները կատարել հնարավորինս արագ։ Արշավորդների ամենասիրելի պահը, ու նրանք նետվում են առաջ։ Ամեն մեկը ցանկանում է արագ գրավել իրեն ամենահարմար դիրքը։ Մոտոկրոսի առաջնությունները Հայաստանում ավելի ու ավելի դիտարժան ու հետաքրքիր են դառնում։ Դա խոսում է մարզիկների որակական աճի մասին։ Մոտոարշավորդները շատ լուրջ են տրամադրված այս մրցությանը։ Կարելի է նկատել նրանց անհագ ձգտումը հաղթել յուրաքանչյուր մինի դիմակայությունում։ Անիվների տակից բարձրացած փոշին մեծ դժվարությամբ է ծերվում և լրացուցիչ դժվարություններ ստեղծում տեսանելիության առումով։ Կարելի է նկատել, որ այս անգամ հողաթումբն ու արգելքները բավական բարձրացել են, ու գրեթե բոլոր արշավորդները դրանք հաղթահարում են հսկայական ցատկերով։ Այս պատճառով մրցակցությունը արշավորդների միջև շատ թեժ է։ Ցանկացած սխալ կարող է բերել անկման, իսկ դա նշանակում է դիրքի կորուստ ու հաղթելու շանսի նվազում։ Հրաժեշտ եմ տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով։ Միայն հիշեցնեմ, որ բաց հողաց հաղորդումները կարող եք դիտել 3w.aftodrive.am, մեզ կարող եք միանալ նաև Facebook-ում, փնտրելով Autodrive Edge-ը։